20 տարի Լոս Անջելեսի հայ համայնքում հաջողված եւ ազգանվեր գործունեությունը ծավալել Վարդան եւ Սիրանուշ Գևորքյան ներպարային ակադեմիան։ Միացյալ Նահանգների ամենահեղինակավոր բեմերում լեփլեցուն դահլիճներում հնչել է հայկական ազգային երաժշտությունն ու պարային ակադեմիայի սաները իրենց հրաշալի կատարումներով ոգևորության ու հպարտության պահեր են հաղորդել ներկաներին։ Ամփոփելով 20-ամյա գործունեությունը, ակադեմիայի հիմնադիրները բարձր են գնահատում բոլոր այն ձեռքբերումները, որոնք եղել են անցած 20 տարիների ընթացքում։ Մենք տոնել ենք բարձր մակարդակով մեր 10-ամյակը Գոդակ թատրոնում, 15-ամյակը Նոկիա թատրոնում, 20-ամյակը հիմա պատրաստում ենք տոնել Դոլբի թատրոնում։ 4 անգամ այցելել ենք հայրենիք մեծաթիվ պատվիրակությամբ։ 4 անգամ մենք ոգևորվել ենք մեր հայ սերնդին, այս հայ երեխաներին Ամերիկայից հայրենիք տեղափոխելու եւ նրանց կապը ամրացնելու հայրենիքի հետ։ 20 տարիները արդեն ձեռբերումներ են, որովհետեւ 20 տարիների ընթացքում շատ երեխաներ ենք ունեցել, որ եկել են, գնացել են, բայց կապը միշտ մնացել է երեխաների հետ, ձեռբերումները մեծ համերգներն են։ Շատ ուրախ ենք եւ հպարտ, որ 20 տարի ենք արդեն նշում մեր գործը։ Ես հպարտ եմ իմ ծնողներից, որոնք որ սկսել են մենակ 7 աշակերտով, իսկ այսօր մենք նշում ենք մեր 20-րդ տարին։ Հոբելյանական միջոցառմանը ներկա էին Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդ Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյանը, հայ համայնքում հայտնի մշակութային ու հասարակական գործիչներ, որոնք բոլորը բարձր գնահատեցին ակադեմիայի ունեցած դերը հայապահպանության եւ հայկական մշակույթը օտարափերում լավագույնը ներկայացնելու գործում։ Երեք մեր մշակութային թեսպաներն են, քանի որ մադրաս ծերունդեն սկսյալ իրենց մեջ գարմադացնեն, ներմուծեն սերը հանդեպ մշակույթին։ Եվ եթե մենք ուզենք հայագերդումի համար նոր սերունդը պատրաստել, փոքր տարիք են կսկսի, եւ իրենց սրդերում այդ սերը արմատացնելով կսկսի։ Ես շնորհավորում եմ Վարդան եւ Սիրանուշին իրենց հսկայածավալ աշխատանքի համար մեր հայ գաղութում։ Հայ պարը, հային հայ պահով, ինքնությունը պահպանող ամենակարևոր միջոցներից մեկն է, որը նրանք կարողացան այնքան ճշգրիտ կիրառել մեր համայնքում, որ իսկապես այսօր չկա հայ ընտանիք, որ ունի զավակներ, որոնք կապված չեն մեր հայ պարի հետ, այսինքն մեր հայ ինքնության հետ։ Մենք շնորհավորում ենք իրենց 20-ամյա գործունեությունը, բայց 20 տարիները ասում հսկայական աշխատանք է տարել, հսկայական մեծ բեմեր են լցրել, եւ նույնը ցանկանում ենք ապագային։ Բավականին երկասարդություն կրթել են, դաստիարակել են, սորես են պարարվեստ, մոտեցել իրենց ազգային արմատներին, որի համար շատ ուրախ ենք, շատ բարձր է գնահատվում։ Քանի որ մենք ինքնես այդ աշխատանքի մեջ ենք, ես շատ լավ հասկանում իրենց դժվար աշխատանքը, հայապահպան աշխատանքը, եւ նորանոր երանդ եմ մաղթում իրենց ողջ ընտանիքին, քանի որ իրենք ողջ ընտանիքով են ներգրավված այս դժվարին աշխատանքի մեջ։ Նոյեմբերի 22-ին Դոլբի թատրոնում նշվելու է ակադեմիայի 20-ամյա Հոբելյանը տոնական մեծ համերգով։ Հայրենիքից հեռու հայ մնալն ու հայկական մշակույթը աշխարհին ներկայացնել է եղել եւ մնում է Պարային ակադեմիայի համար գերակա առաջնորդություն։ Ամերիկայից այն հեռուստահանդես Լոս Անջելես։